կարծրատիպեր դասախոսների մասին։ Որ մենք ամեն ինչ գիտենք։ Օրինակ, որ բոլոր դասավանդողները բոլոր ծրագրավորման լեզուները գիտեն։ Որ մենք միշտ ջղայն ենք։ Որ դասախոսները շատ հարուստ են։ Փոխհաշվելու մեքենա է պետք կարծեմ։ Դասախոսը ամեն ինչ գիտի, բայց դա այդպես չի, որովհետև միշտ էլ բոլորը սովորելու տեղ ունեն։ Առաջին դասին ո՞ր հարցն է ամենաշատը հնչում։ Ինչքան է միջին աշխատավարձը։ Ֆրոնտենդ սովորեմ, շատ փող կարամ աշխատեմ, թե չէ։ Առաջին դասին սա խառնված են, ոչ մեկ ոչ մի հարց չի տալի։ 99% դեպքերում ոչ մեկ ոչ մի բան չի պատկերացնում։ Աշխատավարձի մասին հարց։ Որ կուրսը ավարտենք, կարանք մի քանի ամիս հետո միլիոնից ավել փող ստանանք։ Վերջում ինչքան փող ենք աշխատելու։ Ո՞րն է դասախոս լինելու ամենադժվար հատվածը։ Համ գրել, համ խոսալ։ Փորձել աշխատել տարբեր բնավորության մարդկանց հետ եւ յուրաքանչյուրին անհատական մոտեցում ցույց տալ։ Համբերատար բոլորի հարցերին պատասխանելը։ Հավասարաչափ ուշադրությունը բաշխելը բոլոր ուսանողների մեջ եւ անհատական մոտեցումը։ Մաքսիմալ պարզ բացատրել ուսանողին տվյալ ինֆորմացիան։ Երևի միշտ ֆորմայի մեջ լինել ու ժպտալ։ Որ բառը կամ արտահայտությունն եք ամենաշատը կրկնում դասի ժամանակ։ Մի ժամանակ ասում էի բոժե մոյ, երբ որ շատ սխալներ էին անում, հիմնականում դա։ Ամեն ինչ հասկացաք, հաստատ հասկացել եք։ Հասկացաք։ Ժող, հաստատ հասկացել եք։ Հա, հաստատ հասկացել եք։ Հասկանալի է, հասկանում եք, հարցեր ունեք։ Ինչպես կբացատրեք ձեր աշխատանքի բնույթը 5 տարեկան երեխային։ Այ այն խաղը, որ խաղում ես, հա, մամայի հեռախոսով, այդ ես եմ սարքել։ Երևի թե խաղերի հիմա վրա, այսինքն խաղերը ցույց տալով երեխային, հետո կոդային ինչ-որ փոքր տարբերակով ցույց տալով, նկարագրել, թե այդ ամեն ինչը կոդային ոնց է աշխատում իրականում։ Միանշանակ խաղերի հիման վրա, որտեվ իրանց տարիքային, հա, սահմանում, ասենք, իրանց հետաքրքիր խաղերը ու ցուցադրելով, թե իրանց հատվածը խաղի ոնց է, ու թեկուզ ինչ որ կոդային օրինակով հաստատ կհետաքրքրի իրանց։ Սերունդ եմ կրթում։ Սիրուն բաներ ենք սարքում։ Գույնավոր տառեր եմ գրում։ Ինչ խորհուրդ կտայիք ինքներդ ձեզ, երբ նոր եք սկսում այս մասնագիտությունը։ Շատ կարդա, ինչքան կարա շատ կարդա ու սովորի։ Ավելի շատ գրել, ավելի շատ կարդալ, ավելի շատ ուսումնասիրել միանշանակ։ Ավելի քիչ նյարդայնանալ։ Երևի ավելի վաղ տարիքից սկսել։ Պատրաստ ես սովորել ամբողջ կյանքը։ Դասից առաջ ի՞նչ են անում դասախոսները։ Կոֆե են խմում ու մի լավ բամբասում են։ Միանշանակ սրճում են։ Ահա որ շատ սուրճ են խմում։ Սուրճ են խմում։ Կոֆե են խմում։ 2 hours later. Կոֆե են խմում ու էլ են կոֆե խմում։ Սուրճ են խմում։ Ու մեկ էլ հազար բանի մասին են խոսում։